Որով ցարգելի հերոստատիտողներ, ցայք հերոստանգերության եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Համայնքի զարգացման քարամյա ծրագիրը թեմայով այսօր կզրուցենք տնտեսագետ Լուսիա Գալորյանի եւ ազգագրագետ Նիկոլ Մարկարյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն այսօրվա զրույցին մասնակցելու համար։ Իսկ մինչ այդ առաջարկում եմ դիտել տեսանյութ, որից հետո կշարունակենք քննարկումը։ Համեցեք։ Գյումրու 2013-ից 2016 թվականների քարամյա զարգացման ծրագրի ընդունման նպատակն է սահմանել հաջորդ 4 տարիներին Գյումրի համայնքի զարգացման գերակա ուղությունները եւ նշել դրանց հասնելու հնարավոր ճանապարհներն ու անհրաժեշտ միջոցառումները։ Գերակա ուղությունների հստակ սահմանումները հնարավորություն կստեղծեն իրագործել տեղական ինքնակառավարման առաքելությունը եւ հասնել համայնքի զարգացման տեսլականին, որքանով է համայնքի զարգացման քարամյա ծրագիրը համապատասխանում Գյումրու բյուջեին։ Քարամյա ծրագիրը մշակվում է կա դրա համար, ասենք, թե հաշվարկներ եւ այլ եւ այլ, եւ ասենք, թե կա նաեւ, որ այդ քարամյա ծրագիրը իրագործելու համար մենք ներդրում պիտի անենք տարբեր, ասենք, թե ոլորտներում։ Իսկ որ քարամյա ծրագիրը բյուջե ունենա, չեմ կարծում, որ պետք է։ Շատ երկրներ, առաջադեմ երկրներ, զարգացած երկրներ, ինչպես նաեւ Ֆրանսիան, Ավստրիան, Ամերիկայում, իսկ Միացյալ Նահանգները, իրենք բոլորը որոշակի ոլորտների երամյա, քառամյա, հինգամյա ծրագրեր են կազմում։ Ինչի համար սա, որպեսզի որոշակի կանխատեսումներ, որոշակի իրենք կարողանան, այսպես ասած, գնահատումներ ունենան այդ ոլորտների զարգացման համար։ 2015-ի մարտի 25-ին Գյումրու ավականու որոշման որոշ փոփոխություններ եւ լրացումներ կատարվեցին ավականու 2012 թվականի դեկտեմբերի 12-ի Գյումրի համայնքի քարամյա զարգացման ծրագիրը հաստատելու մասին որոշման մեջ։ Այդպիսի միջազգային կազմակերպություններ, ինչպիսին է ԱԺՏ-ի միջազգային հիմնադրամը, Համաշխարհային բանկը, Միավորված ազգերի կազմակերպությունը իրենց բոլոր կանխատեսումները որանում են 3-5 տարվա, նույնիսկ 1 տարվա կտրվածքով անընդհատ ճշգրտումներ են մտցնում։ Մենք քարամյա ծրագիրը, որ կազմվում է, ասենք, թե քաղաքի զարգացման համար նպատակային ուղղվածություն է վերցվում, թե ինչ աշխատանքներ կարելի անել եւ համայնքը դրա մեջ իր մասնակցությունը ինչքան պետքա ունենա։ Մենք հիմնականում վերջիվերջո քաղաք է եւ մեր բյուջեն բավականին, ասենք, թե այն չի, որ այդ ամբողջ մեր ցանկացած զարգացման ծրագիրը իրագործելի լինի մեր համայնքի բյուջեի միջոցով, հա՞։ Դրա համար մենք, ասենք, թե ունենք ներդնողներ, մենք ունենք, ասենք, թե օգնողներ, այսպես կարելի ասել, որոնք բավականին, ասենք, թե աշխատանքներ են տանում, որոնք բավականին ծրագրեր են իրականացնում։ 2012-ին հաստատված քարամյա զարգացման ծրագրով նախատեսվում էր 2013-ից 2016 թվականների ընթացքում քաղաքի երթուղիների կանգառներում մաս-մաս տեղադրել ցուցանակներ, աշխատանքներն 100%-ով ավարտելու համար նախատեսվել էր քաղաքի բյուջեից ծախսել 2.500.000 դրամ։ Սակայն այս աշխատանքները մինչ այժմ կատարվել են 30%-ի չափով, մինչդեռ 2012-ին հաստատված ծրագրի համաձայն մինչև 2015 թվականի տարեվերջ պետք է կատարվեր 80%-ի աշխատանք։ Գյումրու ավականու դեկտեմբերի 17-ին իստում քննարկվելու էր այս աշխատանքների կատարումը հաջորդ տարի հետաձգելու հարցը։ Քաղաքի վերականգնման, փողոցների ասֆալտապատման, փոսային նորոգումների, կապիտալ նորոգումների համար 4 տարվա մեջ համաձայն հաշվարկների կատարեին 2.115.000 աշխատանքներ։ Բայց սա կարելի ասել այս նախատեսվածը դոգմա չի, որովհետև, ասենք, մենք կարող է պակաս աշխատանք կատարենք և կարող է շատ ավելին կատարենք, որովհետև, ասենք, մենք կոնկրետ անցյալ տարվա տարի սկզբին մենք պլանավորել ենք փողոցների նորոգման գումար, բայց եկավ տարեվերջ հասավ, որ մենք գտանք, որ մեր պլանավորածը քիչ է, այլ ծախսերից տնտեսենք և ուղենք էլի փողոցների բարեկարգման վրա։
Մինչայժմ 20%-ի աշխատանք է կատարվել քաղաքապետարանի արտաքին գովազդի ոլորտում։ Մինչդեռ առաջին անգամ հաստատված քարամյա զարգացման ծրագրով 2015-ին արդեն պետք է կատարված լիներ աշխատանքի մոտ 80%-ը։ Քաղաքապետը հավաստիացրել է, որ ամեն ինչ կանեն ամբողջությամբ օգտագործել այդ գումարները։ Հիմա կարող է գումարները մասամբ ֆինանսավորվի, կամ եթե ֆինանսավորվի, չգիտեմ, ինչ փոփոխություններ լինեն, բայց որ բոլոր փոփոխությունները հաշվի առնել քարամյա ծրագրում անհնար է, դրա համար էլ հիմնականում արդյունքները չեն համապատասխանում կանխատեսումներին։ Աշխատանք է կատարվել ֆիզկուլտուրայի և սպորտի ոլորտում, համայնքապատկան մարզադպրոցներում վերանորոգման և այլ աշխատանքներ են կատարվել։ 2012 թվականին հաստատված քաղաքի քարամյա զարգացման ծրագրի, նաև 2015-ին այդ ծրագիրը ավականու կողմից փոփոխված որոշման համաձայն, այս ոլորտում նախատեսվող աշխատանքները ևս 6% պիտի կազմեին 2013-ից 2015 թվականների ընթացքում, սակայն դրանք համեմատաբար քիչ են կատարվել։ Պարոն Մարգարյան, սկսենք նրանից, ինչ է համայնքի զարգացման քարամյա ծրագիրը և ով ինչ մասնակցություն է ունենում մշակմանը, քննարկմանը, հաստատմանը և այլն։ Համեցեք։ Ուրեմն ես մի քիչ հասարակագիտական հիմնավորում եմ տալու, հիմնվելով իմ հետազոտությունների վրա, որ իրականացել ենք 13 թվականին, կապված 2009, 12 թվականին, բյուջեի ուրեմն կատարման հետ։ Ուրեմն քարամյա զարգացման ծրագիրը ըստ էության համայնքի կարիքների լուծման նպատակ պետք է հետապնդի հերթական 4 տարում։ Ինչու կարիքներ և ինչու հերթական 4 տարում, որովհետև այդ քարամյա ծրագիրը պետք է կազմի ավելի մեծ ծրագրի մաս և պետք է ապահովի հաջորդ քարամյայի ընթացքում արդեն նոր խնդիրների լուծում, այսինքն նա լուծում է իր առջև դրած նպատակները, նույնիսկ խնդիրները կարող են նույնը լինել, բայց մի մակարդակ պետք է հաջորդ քարամյան ավելի բարձր լինի, մյուսում ավելի ենթադրենք, օրինակ հենց խոսքը գնաց փողոցների բարեկարգման մասին, ենթադրենք բարեկարգում են կենտրոնականները, երկրորդականները, հետո չգիտեմ ավելի ծայրամասային հատվածներ և այլն, այսպես պետք է լինի և այդ նշանակում նաև, որ երկրորդ քարամյայի կամ երրորդ քարամյայի ժանակել չենք վերադառնում արդեն արված խնդրին, սա պետք է ապահովի քարամյա, ուրեմն ծրագիրը, ինքը պետք չլինի ինքնանպատակ և այսպես ավարտուն, ինքը պետք է լինի բաց հաջորդ քարամյա ծրագրերի համար։ Ինչու կարիքների ապահովումն եմ շեշտում, ուզում եմ կապեմ ձեր հարցի հետ, որովհետև իսկապես համայնքի կարիքներին կարող է ծառայել այն ծրագիրը, որը հիմնվում է կարիքների ուսումնասիրության վրա։ Բերնելով ուրեմն, այսինքն կարելի է ենթադրել, որ դրանք բոլորը կազմվում են, բոլոր համայնքի քարամյա զարգացման ծրագրեր կազմվում են ի նկատի ունենալով, թե ինչ կարիքներ կան։ Այստեղ հայտնի պաշտոնյա տիկինի խոսքից լսվեց հազար անգամներ ծեծված մշակվում են, արտահայտությունը չպիտի մշակվեն, ախր մենակ մշակվում են, չէ, իրենք նստում մշակում են։ Կարիքների ուսումնասիրությունը պետք է հիմնվի, դուք խոսեցիք մասնակցայնությունից, ուրեմն տարբեր մեթոդների վրա, մեկը զանգվածային հարցումն է, մեկը հատուկ փորձագիտական խմբերի, քաղաքացիական տնտեսագետների, օրինակ մենք անցած անգամ նման հետազոտություններ արեցինք տնտեսագետների շրջանում, քաղաքացիական ակտիվի այլ որոնք զբաղվում են երիտասարդների հարցերով, մարդիկ, որոնք զբաղվում են հաշմանդամների հարցերով, այսինքն մենք ինչպես ենք օրինակի համար տեսնում այդ խնդիրների լուծումը առաջին այդ մեր հետազոտությունից հետո, որտեղ քննադատվեց, որ օրինակ այդ կարիքները չեն ուսումնասիրվել, ամենամիտարական հարցեր կապված, մեր մայթերը, փողոցները մատչելի են օրինակ հաշմանդամներին։ Ինչու, ես կարծում եմ, որ չեն լուծում այդ խնդիրները շատ հաճախ այն պատճառով, որովհետև չեն ուսումնասիրվում իրական կարիքները։ Այն բյուջեն և այս բյուջեն, ես այսպես հբանցիկ նայեցի, իրարով շատ նման են, ընկանով, որ կենտրոնացած են գլխավորապես այսպես թիրախային խոցելի խմբերի վրա, բայց
Շնորհակալություն։ Ով ինչ մասնակցություն է ունենում համայնքի Քարամյա զարգացման ծրագրի մշակմանը, հաստատմանը, քննարկմանը։ Համաձայն օրենքի համայնքի Քարամյա զարգացման ծրագիրը ներկայացնում է համայնքի ղեկավարը դեռևս նախընտրական շրջանում, որի հիմա վրա նա հաղթահարում է կամ չի հաղթահարում ընտրությունները, եւ այն համայնքային ղեկավարը, որը հաղթահարում է ընտրությունները, փաստորեն առաջիկա 4 իշ պաշտոնավարման տարիների ընթացքում առաջնորդվում է հենց իր ներկայացրած զարգացման ծրագրով, այսինքն ներկայացնում է համայնքի ղեկավարը ստեյության, իսկ ով է վերահսկում, ով է մշտատի դարկում, իրականացնում կամ մասնակցում այս գործընթացի իրականացման լիազորությունները եւ պատասխանատվությունը վերապահվում է համայնքի ավականում։ Համայնքի ավականին որպես վերահսկող, նաև համայնքի ղեկավարի գործունեությունը վերահսկող մարմին պետք է կարողանա եւ կամք ունենա ավելի շատ, որ կարողանա վերահսկել իսկապես այդ ծրագրի իրականացման ամբողջ ընթացքը, բացահայտել անհամապատասխանությունները եւ կարողանա ստիպել համայնքի ղեկավարին կամայական համայնքում, որ նա պարտավորված լինի իրականացնելու իր իսկ ներկայացրած ծրագիրը։ Մեր հանրապետությունում հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ համայնքի ավականին որպես անկախ մարմին, որպես այդպեսին չի գործում, ամբողջ հիմնախնդիրը դրանում է։ Եթե համայնքի ավականին իսկապես անկախ, ոչ մի ծրագրի վատ իրականանալու, չիրականանալու մասին խոսք չի գնա, ինձ թվում է։ Շնորհակալություն։ Հայաստանի թիմ համակարգում հիմնականում երկարաժամկետ պլանավորում չի նախատեսվում եւ հիմնականում գրեթե բոլոր համայնքներում միջնաժամկետ պլանավորում է իրականացվում, կազմվում են միջնաժամկետ ծրագրեր, թեև դա կարելի է բացատրել օրենքի պահանջով, բայց դրանք բոլորն էլ հիմնականում ձևական բնույթ են կրում, ինչով է դա պայմանավորված։ Ինձ հայտնի մի պատճառ, որ անընդհատ լսում ենք, որ փող չկա։ Տեսեք, այս բյուջեները տնտեսագետներից եմ լսել, աշխատելով իրենց հետ, կոչվում են ծախսային։ Ինչ է նշանակում դա, որ Քարամյա ծրագրում տեղ են գտնում հարցեր, որոնց համար կան ծախսեր, անհրաժեշտ գումարներ։ Այսինքն ամեն անգամ եւ թիմերի մակարդակով եւ ավելի մեծ վարչատարածքային մակարդակներով խնդիրները դերվում են այդպես. «Ես կամ փող ունենք, ես կամ բան կարող ենք դնել մեր արջև»։ Եվ ամենավատը այն է, որ իներցիայով է գնում։ Միգուցե այդ կամ փողից ինչ-որ բաներ արդեն կարելի է տեղ չդնել, ուրիշտեղ գնել։ Նախորդ տարիների բյուջեների ուսումնասիրությունը ըստ տնտեսագետների ցույց է տալիս, որ իրենք իրար պատճանահանում են, պարզապես մեկը մյուսին պատճանահանում են, չնչին ինչ-որ նյուանսներով։ Ահա երբ որ իսկապես հեռահանգարային նպատակներ կդրվեն, իսկ որպեսի երևույթների փոչից կախնդած չկա, չգնան, եւ անընդհատ նույն խնդիրները փաստորեն այդ ծախսային բյուջեն ինքը ոչ միայն խնդիր չի լուծում, այլև վերարտադրում է խնդիրը, այսինքն ինքը սպասում է, որ այդ փողը ծագվի եւ նորից այդտեղ ասֆալտ տանի։ Այդ դրա վրա է աշխատում այդ բյուջեն։ Շնորհակալ։ Այո։ Գյումրու Քարամյա զարգացման ծրագրով նախատեսված միջոցառումներից շատերը
հետաձգվում են, ժամանակին չեն իրականացվում, և այս դեպքում քարամյա զարգացման ծրագիրը ոնց որ թե էական տեղակատարում չի ունենում բյուջեների կազմման ժամանակ։ Այս պարագայում ինչի համար է նախատեսվում համայնքի քարամյա զարգացման ծրագիրը, երբ որ նա պետք է իմիտացիոն բնույթ կրի, և ինչու են այդ շեղումները կատարվում բյուջետավորման ընթացքում։ Ճիշտն ասած, ինձ թվում է սխալ կլինի մտածել, որ որևէ ռազմավարական ծրագիր կամ արտավարական ծրագիր անպայման ամբողջությամբ պետք է իրականացվի։ Չկա երևի թե այդպիսի ռազմավարական ծրագիր որևէ երկրում, որևէ միջավայրում, որն ամբողջությամբ իրականացվի և շեղումներ չլինեն առավել ևս, որովհետև այս ամենը դինամիկ համակարգ է և փոփոխությունների մեջ է, և 2012 թվականին ընդունված քարամյա ծրագրի բոլոր դրույթները չեն կարող ժամանակին համապատասխան լինել հաջորդ 4 տարիներին, և դրանք բնականաբար ընթացքում պետք է ենթարկվեն փոփոխությունների։ Այլ է հարցը, թե այդ փոփոխությունները ինչ բնույթի են և ինչից է ելնելով են առաջացել։ Այսինքն արդարացված են ծրագրային և արդարացված կարող են լինել կներեք, դուք ասացիք կարող ենք զրուցել, դրա համար եմ ասում, ֆորս մաժորային իրավիճակներում, երբ որ հետադրենք աղետ է պատահում, հանգարճ ինչ-որ խնդիր է ծագում, որը մարդկային այսպես պլանավորման, բայց ցանկացած բյուջեում ես համաձայն եմ գայիս հետ, որ նախատեսվում են փոփոխություններ, առաջնահերթություններ են, որոնք անպայման ենթակայ կատարման, և կան, որ կարող են չկատարվել, այդպես առաջնահերթություններով պետք է սահմանվեն, որ ոլորտներում են իրականացվում փոփոխությունները, բայց ես տեսա, որ ես դուք կօգնեք ինձ, իրենք խոսում էին խնդիրներից, որոնք պետք է լինեին առաջնայինում, բայց իրենք դրա փոփոխություն էին մտցրել։ Չէ, եթե սխալ եմ ասեք։ Չէ, սխալի խնդիր չէ, պարզապես ես կուզենայի կենտրոնանալ այն հարցի վրա, որ շատ կարևոր է այստեղ արդյունավետության հարցը, ծախսվում է, չի ծախսվում, ամբողջությամբ թե ոչ, շեղումներով թե ոչ, նույնիսկ ծախսված գումարների արդյունավետության մասին մենք պետք է խոսենք, այսինքն ծրագրի մեջ պետք է փաստենք, որ մենք ապահովել ենք այդ գումարների ծախսման արդյունավետություն, իսկ արդյունավետությունը գոնե տնտեսագետների մոտ որոշվում է ծախսեր օգուտներ հարաբերակցության միջոցով, այսինքն եթե մենք հաշվարկում ենք որևէ ծրագրի համար կատարված մեր ծախսերը և գնահատում ենք այն օգուտները, որը մեր հասարակությունը ունեցել է այդ ծրագրի իրականացման արդյունքում, այդ ծախսի կատարման արդյունքում, մեր ծրագիրը, մեր ծախսված գումարը ապահովել է արդյունավետություն, այ մեր ծրագրերը պետք է փոխեն հենց արդյունավետության հիմնախնդրի ուսումնասիրությունից և արդյունավետության ապահովման տեսանկյունից։ Հիմնականում քարամյա զարգացման ծրագրերը ոչ չափելի են, հա, շատ ավելի իրենք տեսանելի չեն երևում, չէ, և այս դեպքում կա ինչ-որ ցուցիչ, որը ցույց տա, թե ինչպես է քարամյա զարգացման ծրագրի առաջնահերթությունները, ասենք, համապատասխանում բյուջեին։ Ճիշտն ասած, դուք հենց իմ ասածը շարունակեցիք, հենց այդ քանակական չափում արդյունավետության միջոցով է իրականացվում, այսինքն եթե տալիս ենք ծրագրով կամ հաշվետվությամբ, որ այսքան գումար ծախսվել է այսինչ ծրագրի վրա, դա դեռ չի նշանակում, որ մենք ապահովել ենք այդ գումարի ծախսման արդյունավետությունը, սա միայն մեր համայնքի խնդիրը չէ, սա բոլոր համայնքների, նույնիսկ ամբողջ մեր պետության խնդիրն է, որ մենք վերցնում ենք ինչ-որ արտաքին վարկեր, ծախսում ենք այդ վարկեր այս կամ այն ուղղությամբ, ծախսում ենք մենք դրանք այդ ուղղությամբ, բայց այլ է խնդիրը, թե մենք ինչքանով ենք արդյունավետ ծախսել դրանք և ինչքանով ենք իրականում օգուտ ապահովել կատարած ծախսերի համեմատ։ Այդ քանակական չափումը խնդիր է բոլոր բնակավարներում, և դրանով է, որ մենք կորցնում ենք մեր արած աշխատանքի իմաստը։ Շնորհակալություն։ Քարամյա զարգացման ծրագրի հիմնախնդիրները կոնկրետացվում են և ապագա գործողությունների պլաններ են դառնում բյուջետային գործընթացում, և այդ ժամանակ են որոշվում տարեկան առաջնահերթությունները, որոնք տեղ են գտնում տվյալ տարվա բյուջեում։ Այ տվյալների, խնդիրների, առաջնահերթությունների ձևը ինչպես է որոշվում, ինչ մեթոդաբանությամբ։ Այսենք ավական ու գրեթե պաս չներկայությամբ, չհետաշկրվածությամբ, քաղաքապետի նախաձեռնությամբ և նախորդ քարամյա ծրագրերը թերթելով, ընդ էլ copy-paste է արվում,
Ես նոր ծրագրի մեջ սովորաբար եկպես, որովհետև ասում եմ, պետք է իրականում լիներ հետևյալը, գնային, ֆոկուս հասցումներ անեին եւ որոշին։ Առաջնահերթությունները սովորական վիճակագրությամբ կարելի է որոշել։ Հարցնում ես մարդկանց եւ քաղաքացիներին եւ փորձագիտական խմբերին, թե ինչ խնդիրներ կան, որոնք են առաջնային։ Իրենք էլ առաջինը նշում են այս այն, հետո հաշվում ես, քանի անգամ այդ խնդիրը նշվել, խորություն, սրություն, տարածվածություն, ենթադրենք այսքան մարդ է նշել, պարզ է, որ էտա ուրեմն խնդիրը։ Ահա քեզ առաջնահերթություն, ես ուղղակի պետք է այդ ուսումնասիրությունը անցկացնել, ոչ թե պատուհանից հրապարակին նայելով որոշել։ Շնորհակալություն։ Գյումրի համայնքի 2013-16 թվականների քարամյա զարգացման ծրագրի ընդունման նպատակները ասվեց, որ սահմանել հաջորդ 4 տարիների Գյումրի համայնքի զարգացման գերակա ուղղությունները եւ նշել դրանց հասնելու ճանապարհներն ու միջոցառումները, իսկ դրա համար անհրաժեշտ է ֆինանսական պլանավորում։ Այն ինչպես է այդ ֆինանսական պլանավորում արվում։ Ճիշտն ասած, հարցը բավականին բարդ է։ Այն առումով, որ ես մի քիչ ավելի հեռվից կամ, այն առումով, որ մեր համայնքի ֆինանսական միջոցների մոտ 65%-ը այս տարվա համար օրինակ կազմում են պաշտոնական դրամաշնորհները։ Այսինքն մենք պլանավորում ենք ծախսել միջոցներ, որը մենք չենք ստեղծել մեր համայնքում։ Եվ այդ պաշտոնական դրամաշնորհների եւ ավելացումը եւ կրճատումը, ինչը մեզանից կախված չէ, կարող է բերել մեր կողմից նախատեսված ծախսերի թերակադարմանը եւ այն, այսինքն իրականացնելու ծրագիրը կամ թերակադարելու պատճառներից մեկն էլ կարող է հանդիսանալ դա։ Խնդիրը կայանում է նրանում, որ մենք այդ միջոցները սկսում ենք պլանավորել մեր առաջնահերթությունից ելնելով եւ փորձում ենք հասկանալ, թե ինչպես կարող ենք վերապաշխել։ Այսինքն այստեղ պլանավորումը ֆինանսական միջոցների, եթե դուք նկատի ունեք ինչպես ներգրավել ֆինանսական միջոցներ, ինչպես հավաքագրել ֆինանսական միջոցներ, որ հետո նոր ծախսենք, եթե հարցը այդ ենթադրեք։ Եվ ինչպես պաշխել համանավակը։ Ապա այստեղ մեր խնդիրը ընդամենը պաշխման հարցը լուծելն է, այսինքն մենք ունենք միջոցներ, որի 60%-ը, 65%-ը մեզ տալիս է պետությունը, մնացած 30-35-40%-ը մենք ապահովում ենք կամ չենք էլ կարողանում ապահովել, եւ ընդամենը պարոն Մարկարյանի ասածին են քանգում, որ մենք պետք է որոշենք ընդամենը, թե այդ միջոցների որ մասը, որ հատվածին ուղղել, ենթադրենք կերակա ուղղություններից, առաջնահերթություններից ելնելով։ Որևէ ավելի խորը տրամաբանություն այստեղ չկա, ինձ թվում է։ Շնորհակալություն, պարոն Մարկարյան, քիչ առաջ նշեցիք, որ հիմնականում բյուջետավորման համար կան ընդհանրիկ ծախսեր եւ կան կապիտալ ծախսեր, եւ հիմնականում մեր համայնքներում օգտագործում են ընդհանրիկ ծախսերը, հա, իրականացվում են ընդհանրիկ ծախսեր եւ դրա հիման վրա են կատարվում։ Այդ դեպքում ինչպիսի ռեսուրսներ է պետք, որ այդ բյուջետային բյուջետավորումը իրականացվի եւ այդ ռազմավար ուցուններն էլ իրականացվի, որովհետև դա նաև կարիք ունի կապիտալ ռեսուրսների։ Ուրեմն ես ասեմ, այդ խնդիրների մասին, որ տարիներ առաջ քննարկում էին փորձագետների հետ, եւ այսպես մի իրենցից մեկը ֆոկուս հարցման ժամանակ ասաց հետեւյալ բանը՝ միտքը, որ նախ պետք է մարդավարություն ճշտել, իսկ մարդավարությունը քամակը աթոռից փոկելու մարդավարությունն է։ Այսինքն համայնքային իշխանությունը գնում է դրոններ ճարելու, դրամանշ շնորներ, ծրագրեր, տարբեր տեսակի միջոցներ, որտեղ եթե դու ծախսայինով չես, ինչքան փող ունես դրանով, չես առաջնորդվում։ Այսքան խնդիր ունենք, որոնք կարևոր են, որ լուծենք։ Եվ մենք ամեն ինչ պիտի անենք, որ լուծենք։ Եվ կան մարդիկ, որոնք արտասահմանում, Հայաստանի այլ շրջաններում, գործարարներ, արվեստագետներ, ենթադրենք քաղաքի էսթետիկ ձևավորման համար, մարդիկ կան, որոնց պետք է փնտրել, գտնել, նույնիսկ նրանց մի մասը կարող են շատ չնչին վճարի դիմաց է գործ անել, ներքին ռեսուրսներ կան, որի փորձը եղավ ինչ-որ հետազոտություններ, կանգառներ վերանորոգեցին եւ այլն։ Այս մարդկանց պետք է գտնել, ժամանակ տրամադրել, լսել, ահա քեզ ռեսուրսներ, բայց նախ, որպես դա տեղի ունենա, պետք է հետևել քամակը հատորից փոկելու մարդավարությանը, այդպես է սկսվում։
Это խնդիր է։ Շնորհակալություն։ Որքանով է կատարվում համայնքի քարամյա զարգացման ծրագիրը, դրա համար անհրաժեշտ է վերահսկողություն եւ արդյոք վերահսկվում է եւ ում կողմից ինչպես։ Ճիշտն ասած, ես իմ խոսքի մեջ արդեն իսկ ասացի այդ մասին, որ վերահսկողությունը պետք է իրականացնի համայնքի ավականին։ Ինչքանով է անկախ համայնքի ավականին, այնքանով այդ վերահսկողությունը կլինի արդյունավետ, նպատակային եւ հետևողական։ Ինչքանով անկախ չի, այդ ամենը ապահովել հնարավոր չի պարզապես օբյեկտիվորեն։ Բացի այդ կարելի է ասել, ուրիշ միջոցներ կան։ Դե կան ուրիշ մարգարտություններ կան, հիշենք ուրը այն աուդիտը, որի մասին որ նոր քաղաքապետը եկել էր այդպես համառորեն խոսում էր։ Հիմա երբևէ հիշատակում է, ասեմ ձեզ, ուրեմն կան նաև աուդիտի ինստիտուտը, որ կարելի հրավիրել քարամյա ծրագիրը ենթարկել աուդիտի։ Երբ եղել է նման խոսակցություն, մոռացել են նույնիսկ։ Ճիշտն ասած, լրացնելու համար կարող եմ ասել, որ այստեղ շատ կարևոր դերակատարումն ունի նաև քաղաքացիական հասարակությունը։ Չպարտենք ամեն ինչ համայնքի ավականու վրա, մենք եւս այս համայնքի քաղաքացիներն ենք, պատասխանատվություն ունենք եւ իրավունքներ ունենք համայնքի նկատմամբ եւ մենք եւս ակտիվություն ցուցաբերելով, հետեւողականություն ցուցաբերելով գոնե կարող ենք զգոն պահել այդ ծրագրերի հետեւողական լինելու հարցում։ Իսկապես համայնքի կառավարման գործում դա լինի բյուջեի, համայնքի զարգացման եւ այլն, այդ կառավարման մեջ շատ կարեւոր բաղադրիչներից է համայնքային մասնակցությունը։ Այ ինչ անել, որպեսզի համայնքային մասնակցությունը ավելի ակտիվ լինի եւ կարողանան իրենք էլ համայնքային որոշումների կայացման գործընթացում մասնակից դառնան, համեցեք։ Ես դրա հետ կապված կարող եմ տասնյակ տարբերակներ ասել, մանավանդ հաշվանելով մեր առանձնահատկությունները։ Օրինակ Արևմուտքում հարցը դրվում է իշխանության լոյալության վրա, այսինքն տեսեք, մենք էլ ունենք այդպիսի վիճակ, միշտ էլ Տիմ Մագարդակով կամ Երկրի Մագարդակով թեթևակի իշխանական կուրսի փոփոխություն եղել, քաղաքացիականները ակտիվացել են, ուզեցել են մասնակցություն ունենալ, բայց հետո տեսել են, որ լավագույն դեպքում են էլ իշխանությունները լսում են, բայց ոչինչ չեն անում, իսկ բադագույն դեպքը չեն էլ լսում, բնում ծեփում են բերանները բրծավ գնաց։ Մեզանում մենք տեսանք այդ բաները, հիշեք, իշխան ակտիվ էին սկզբից, որ նոր քաղաքապետներ եկեր, թեմա գործեն, խոմպներ գործում Լևոն Բարսոյանի ակտիվությամբ դեռ, եւ բազմաթիվ այլ քաղաքացիականներ քննարկումներ են անում, բայց հետո մարեց, ինչու, որովհետեւ տեսան, որ վիվերջո անցնում է քաղաքապետի խոսքը, եթե ավականում էլ ներկայացված է ընդամենը մեկ հոգով եւ այլն։ Վերջը իշխանական որոշումների վրա մեծ ազդեցություն ունի նաեւ ավականին, չէ՞, այստեղ Տիմի Մագարդակում։ Այսինքն քաղաքացիականները կարող են փորձը իրենց խնդիրները, որոնք հետազոտել են հասարակության շրջանում, ներկայացնել ավականում, ավականին բարձրացնում են, այնտեղ քվեարկում են, ասում են, բայց որտեղ ենք տեսել որևէ չի բարձրացվել, հատ է բարձրացվել, չեն լուծում։ Կամ դիմել են ուղղակիորեն, ինչ որ եղել են պլաստիկ մակարդակի բաներ, այստեղ կարծեմ Սահադաշտի խնդիր էր լուծվելու, այդպես ես չեմ ուզում սև գույներով ներկայացնեմ, իսկապես գոնե սկզբի շրջանով այս նոր դիմ իշխանությունները փորձում էին ասպարես տալ, բայց հետո երբ որ չեն տալիս այդ ասպարեզը, մարդիկ իրենց էլ այդտեղ չեն տեսնում, ես գիտեք ինչի նման է, երբ որ դու ուզում ես դուրս գաս քո բակի երեխեք հետ խաղաս, խաղալու ցանկություն ունես, իրենք քեզ չեն խաղացնում, բայց դու ունես այդ խաղալ, գնում ես կողքի բակը խաղալու, գնում ես ուրիշ քաղաք, գնում ես ուրիշ երկիր, այս սա է տեղում, այդ ակտիվ է խաղացողը, ով ուզում է խաղալ, բայց իրեն տեղ չեն տալիս խաղալ, ինքդ հեռանում է տարածքից։ Պարոն Մարգարյան, բայց ընդունենք, որ նախկինի համեմատ, եթե նախկինում չէին ընդունում ընդհանրապես համայնքի բնակչությանը, ներգրավվածությունը, բյուջեի քննարկմանը, քարամյա զարգացման ծրագրերի քննարկմանը, հիմա ամեն դեպքում դա արդեն արվում է հանրային դասումների տեսքով, բայց միևնույն ժամանակ
բնակչությունը ակտիվ չէ, այ ինչ անել, որպեսզի ավելի ակտիվ ներգրավեն համայնքային որոշումների կայացմանը։ Ճիշտն ասած, այստեղ հարցը երկկողմանի է, միայն մի կողմի վրա ամբողջ մեղավորությունը բարձր օբյեկտիվ չի լինի, իհարկե նախաձեռնող կողմը իրենք պետք է լինեն, բայց ամեն դեպքում մենք հայ հասարակությունը, այսպես ասած, սիրում է հետ պահել իրեն մեծ հաշվով, ոչ քաղաքացիական ակտիվի մասին է խոսք, այլ մնացած հատվածի հասարակության, որոնք վստահություն չկա, կարող է, որոնք ներգրավված են հասարակական կազմակերպությունում եւ այլն, սիրում են հետ պահել իրենց որոշ հարցերի քննարկումներից եւ հետո հեշտությամբ մեղադրել։ Ես կիսում եմ այն կարծիքը, որ պետք է ընդգրկվել այդ պրոցեսների մեջ, պետք է խոսել, պետք է ստիպել լսել իրենց։ Ճիշտ է, պարոն Մարգարյանը ճիշտ է ասում, որ կարող է խոսում ենք, չեն լսում, լավագույն դեպքում լսում են եւ այլն, բայց ամեն դեպքում, եթե մենք մեր այսպես ստիպողականությունն անընդհատ ցուցաբերենք, ինչ որ մի պահի, ինչ որ բան ինձ թվում է ամեն դեպքում կփոխվի։ Այի պետք է, որ մենք հասարակության բոլոր անդամները, ովքեր նաեւ ներգրաված չենք հասարակական կազմակերպություններում, քաղաքացիական ակտիվը չենք ներկայացնում, մենք էլ զգանք, որ մենք ունենք իրավունքներ եւ մենք ունենք պատասխանատվություն։ Գիտեք ինչ, մեղադրելը միշտ հեշտ է ավելի, քան ինչ որ պրոցեսի մասնակցելը եւ այդ մեղքի ինչ որ բաժինը սեպական անձի վրա վերցնելը։ Մի փոքր լրացնեմ արկելի Լոյսյային, ուղղակի հասարակությունը միշտ չի որ սպես եղել է։ Ես ընդամենը շատ կար ժամկետում ուզում եմ ասեմ, թե ինչպես կարող է նվազել ակտիվությունը։ Տեսեք, 2008 թվականին Շիրակ հեռուստաընկերությունը, երբ պետք չի ռեկլամում ենք, մի խոսքով շարք է գնում քննարկումների, որը ենթադրում է նաև ինտերակտիվ կապ քաղաքացիների հետ։ Մինչև մարդի դեպքերը այդ շարքը գնում է եւ ակտիվությունը հիմա թվերով կոնկրետ չեմ բանում, մենք որ է եղել նույնիսկ 130 զանգ ենք ստացել։ Այո, հետո ուրեմն երկու ամիս հետո, չէ, երկու շաբաթ հետո էր կարծեմ, որտեղ թույլ տվեցին նորից հաղորդումները շարունակվան, հիշում եք, լրատվությունը փակվեց, կտրուկ ակտիվություն ընկավ, կտրուկ ընկավ, նույն հասարակությունը շարունակում է ապրել քո կողքին շարունակ, բայց արդյոք հետարկված չեն, գործերեցին հավատը, վստահությունը գործերեցին, այդպեսի բան կա։ Այսինքն այդ հասարակության հիմա նոր իրեն հասարակությանը բզելը դժվար է, գիտեք, նորից հավատ վերակակնես, նորից ինչ որ կենտրոնանան մի բանի վրա։ Շնորհակալություն այսօրվա հրավերքը ընդունելու եւ այս զրույցը մասնակցելու համար։ Հարգելի հեռուստատիտողներ, ավարտվեց երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումը, կհանդիպենք երկու շաբաթից։ Thank you.